զետուցել են Հիդրոմետի պաշտոնական տվյալները, 23-ին տեղացել է 20 րոպեում 22 մմ, իսկ ամսական նորմալ 60 մմ է, 20 րոպեում 1/3-ից ավելի տեղումներ են տեղ ունեցել, 26-ին ընդամենը 10 րոպեի ընթացքում Մալաթյա Սևաստիա վարչական շրջանում աշխատանքն է ամենաշատ ընդգրկել, դարձյալ մոտ 15 մմ 1/4 ամսական նորմայի։ Բնականաբար շատ է գին, պարոն Երեմյան, ձեր հարցից փոքր շեղվել, մենք հայցեմ բոլորի ներողամտությունը, շատ դուրեկան, շատ հասկանալի է, եվրոպական քաղաքում հորդառած անձրևից հետո առաջացած ջրերը, շատ հասկանալի են այլ քաղաքներում հեղեղումները, շատ կուզեի մարդիկ մի քիչ էյֆորիկ էս վիճակից դուրս գան, ավելորդ ռետորաբանությունից մի քիչ սթափ ձերբազարդեն և հասկանան, որ այո, հեղեղումների դեպքում, նորմայից ավել տեղումների դեպքում կարող են առաջանալ այս դեպքերը և անխուսափելի են դրան։ Սպառիչ պատասխանելով ձեր հարցին, շնորհակալ եմ հարցու համար, այս համակարգի սպասարկման, պահպանման, շահագործման ողջ պատասխանատվությունը վարձակալության պայմանագրով յոլաջուր ընկերությանն է և նա պետք է գրի պատասխանատվություն ամենօրյա պահպանման, շահագործման, բաց շահագործման պատճառով անհարմարություններ ստեղծելով բնակչի համար։ Ինչ մնում է քաղաքապետարանին, քաղաքապետարանը միմիայն աջակցում է այս գործընթացին, որպես գործընկեր, որպես շահառու համայնքի ներկայացուցիչ։ Այսքան։